Արդյոք քննարկում կա Երևանի քաղաքապետարանի հետ վերադառնալու 8-ից կեսին դասը սկսելու որոշմանը, որովհետև մի կողմից ծնողներն են բողոքում, որ երեխաները չեն ադապտացվում, նախ ձեր ուսումնասիրություններ կուզեի իմանալ, արդյոք այդպես է թե ոչ, կա նկատելի այնպիսի փաստ, որ չեն ընտելանում նոր ժամանակին և ուսումնասիրություններն էլ ցույց են տվել, որ քաղաքում էլ առանձնապես ոչինչ չի փոխվել խցանումների թեթևացման իմաստով, ինչ որոշում կամ քննարկումներ կան։ Խցանումների թեթևացման մասով չեմ կարող ասել, որովհետև մենք նման ուսումնասիրություն չենք վարում։ Ես էլ բավական շուտ եմ աշխատանքի գալիս, այդ ժամին խցանումներ ընդհանրապես չեն լինում։ Ինչ վերաբերում է երեխաների հարմարվելուն, գիտեք, առավոտյան ժամերը, և դա բազմաթիվ հետազոտություններ են ցույց տվել, ամենալավ ժամերն են սովորելու համար։ Երեխաների թարմությունը, ինտելեկտուալ ակտիվությունը, ներգրավվածությունը դասապրոցեսին շատ ավելի լավ է։ Հետևաբար, կարծում եմ, մի փոքր ջանք դնել ավելի վաղ արթնանալ։ Մենք բազմաթիվ ասացվածքներ ունենք վաղ արթնանալու մասին, և դրանցից ոչ մեկը վատ մեսիջ չի պարունակում։ Հետևաբար, սա նշանակում է, որ ինչքան շուտ արթնանանք, այնքան շատ բան կհասցնենք անել, և սա վերաբերում է թե մեծերին և թե փոքրերին։ 15 րոպեն էլ չեմ կարծում, որ էական բարդություն պիտի առաջացնի որևէ մեկի ռեժիմի մեջ։